Հակոբյան։ Ախպերս ինչի՞ ա վազի, ախպեր։ Իբր չգիտես, հա։ Սարուխանյանը իմացել էր, որ Մինասենք արաղ ունեն պահած, դրա համար էլ վազում են։ Օ, բա ո՞նց էր իմացել, ախպեր։ Յանի ինձ ինչի համար ես հարցնում որ, ինչ իմանամ։ Ախպեր, դե դու ես իրա մոտիկ հարազատ բարեկամը, փիրումից հարցնեմ։ Է հա, հետո ինչ։ Ինչի հետի քիչ, հա։ Ախպեր, դե ես իմ, ես ասի կարող ա բարեկամներով բարեկամ բարեկամ եք խաղացել, ջան ասել, ջան լսել եք, դու էլ միամիտ, հա, ասենք դիտմամբ, չէ, միամիտ ասել ես, որ վաշտում արաղ կա։ Արա, խոսալուց առաջ մտածի նոր խոս, արա։ Օ, ախպեր, բա դրա համար էլ ասում եմ միամիտ, էլի բերիցդ փստացրել ես։ Արա, ես միամիտ ոչ մի բան չեմ փստացնում։ Ահա, ուրեմն հա դու ես փստացրել, լավ է դա, ախպեր։ Հանգստացի, արա։ Դու արա, դու հանգստացիս, ես մի հատ տվել եմ երեսը։ Չի, հա, արի։ Արա, հելա կասեմ արդեն։ Լավ, տղաք, վերջացեք։